մրցանակային դուրս բերել Իլիչին, սակայն սխալվեց։ Հիմա Շիրակը ծախից է փորձում գրոհել Իգոր Ստանոևիչ, փոխանցում դեպի Աղվան Տավոյան, երկար փոխանցում դեպի կենտրոն, այստեղ կարող է վտանգավորնի հարված դարպասին եւ Արամ Մուրացյան հաշիվը դառնում է դուրս բերել Իլիչին, սակայն սխալվեց։ Հիմա Շիրակը ծախից է փորձում գրոհել Իգոր Ստանոևիչ, փոխանցում դեպի Աղվան Տավոյան, երկար փոխանցում դեպի կենտրոն, այստեղ կարող է վտանգավորնի հարված դարպասին եւ Արամ Մուրացյան հաշիվը դառնում է։ Դարձավ Ռումյան Հովսեփյանը, անոնց կարողացավ առավելությանը հասնել Փյունիկի նկատմամբ, այստեղ Վարդան Բակալյանն է հիմա գնդակով ստակեցին Շիրակցիները, Բակալյան նորից կարող է հետևել փոխանցում ու նորից ազատ է ու նորից գոլ, գոլ բարեկամներ, Արամ Մուրադյանը դուբլի հեղինակ ու չգիտես ինչու միշտ հենց նրան ազատ են թողնում հարացիները մրցար։ Արված, տեղի կունենա Արված եւ Այրապետյանը։ Վալմերսոնը չկարողացավ ոչինչ անել, Իստանոևիչը Մուրադյանի ուղությամբ, Մուրադյանը մի փոքր դանդա, Արամ Քոչարյան սխալ թույլ տվեց Քոչարյանը եւ Արամ Մուրադյան շարժվում է առաջ։ Միայնակ կարող է հաջողություն համարվել թիմի համար։ Շիրակն է գրում Ալեքսանդր Իլիչ։ Պորքը մեջա розчарованно так підняв очі до гори. О, непогана зараз атака в Ширака, сильний удар. Є спроба. Спроба атакувати від Ширака, рахунок 3-0. Ара Мурадзян. Паста, паста! Փոխանցում դեպի Տուգանային հրապարակ, կասեցնում է գնդակը Մուրա։ Հաջողվում է խլել գնդակը եւ այստեղ կարող է երրորդ գոլը գրանցվել։ Սոլոմոն Իմեուդո եւ դարպասապահ Արսեն Բեգլարյան սխալվում է Բեգլարյանը եւ գնդակ փոխանցումներ, լավ փոխանցում, այո կարելի է մտել Տուգանային հրապարակ, վտանգավոր պահ, ի՞նչ վտանգավոր պահ։ Խարկում են գնդակը եւ կորցնում եւ կարող է վտանգավոր լինել Արամ Մուրադյանն այժմ գնդակով, Սոլոմոն Իմեուդո տիկիսադաշտ առաջ խաղացում նապահոված է, փողացում դեպի Տուգանային հրապարակ։ Տեսնենք ինչ կստացվի այս առաջ խաղացումից։ Դիմի ավակն է գնդակով, բաստրից փողացում Տուգանային հրապարակ, խարված Արփինյան խաղում է Մուրադյանի հետ։ Վտանգավոր է այստեղ։
փոխանցում, լավ փոխանցում Արամ Մուրադյան։ Գրում են Շիրակի ֆուտբոլիստները Մուրադյան, Արամ Մուրադյանը փորձում է մտնել Տուգանայի հրապարակ, ասում է մրցակցից, ասում է եւս մեկից։ Շատ լավ ընտրեց հարվածի պահը ու լավ էլ հարվածեց ու այստեղ հենց Անդրեա Դրագոևիչի փայլուն խաղը փրկեց Արարատին, այստեղ արդեն Արարատին ոչինչ չի փրկում եւ Արամ Մուրադյանը բացում է հաշիվը գլխի հարվածով։ Ահա եւ այսպիսի մեկնար։ Արամ Մուրադյան շատ լավ տեսավ ցախ եզրով միացավ։ Մուրադյան կարող են արագ հակագրոհել, ցակցի շատ ավելի հոգնած ֆոնի վրա դուրս վերեց իր գլխավոր զենքերը ու հիմա Վալմերսոնը եւ Կրասիչը Դաբոյան Դաբոյանը չզրով շարժվում է առաջ, նկատում է հարմար դիրքում գտնվող Արամ Մուրադյանին, փոխացում դեպի աջ եզր Պոլ Մուսապար։ Էդվարդ Կպոդու համար 13, Բորիսլավ Յովանովիչ համար 6 եւ Վահա Գնայվազյան համար 18, հիմա Շիրակի ֆուտբոլիստներն են գրոհում, ինչու ոչ նաեւ Պոլ Մուսաբակայոկան ու Արթուր Յուսպաշյանը հենց այդ խնդիրը պետք է փորձի լուծել, իսկ այժմ վտանգավոր պա եւ գոլ Արամ Մուրադյանը փոխարինման մտա։ Հերացնել կնտակը սեփական կիսադաշտից։ Այո, կարող են շիրակցիները պատասխանել ակցի հետ, բայց հետո կորցնում է կնտակը։ Եվ կրկին խլում է կնտակը Մուրադյանը։ Հերվից է հարվածում։ Ներ խուժեր Տուգանային հրապարակ։ Արամ Մուրադյան բավականին լավ գրոհ է Մուսա Բակայոկո, խաբս է տալիս հարվա։ Շիրակին գերազանց խաղաց Արամ Մուրադյանը, ձախ եզրային գոտով այստեղ գնդակի մոտ է Արամ Մուրադյանը, Մուրադյանը ընդունում է գնդակը, ասում է երկու ֆուտբոլիստից հարված է Վիչաղչյան, փոխանցում վտանգավոր է եւ գնդակը ընդունում է ցածում 3-1 Արամ Մուրադյան։ Իլիչ շարժվում է առաջ, ահա ընդունել է գնդակը Ալեքսանդր Իլիչը, ձախ եզրային հարձակողի դիրքում է փոխանցում Արամ Մուրադյան, Արամ Մուրադյանը գերազանց հարված է կատարում, գլխի հոյակապ հարված էր, բայց իր բարձության վրա էր նաև դարպասապահ Արսեն Բեկ։ Պետք է ասել, որ դեռ ֆունկցիոնալ առումով ամենաբարձր մակարդակին չեն, քանի որ նոր է մեկնարկել առաջնությունը։ Խաղում են բավականին անհարմար ժամի եւ հիմա Շիրակն է գրող կազմակերպում, այստեղ վտանգավոր կարող է լինել, կարելի է երրորդ գնդակը խփել, վտանգավոր է եւ այսպես վերջ։ Այսպես երկրորդ փորձից կարողացավ Արամ Մուրադյանը գրավել դարպասը եւ երկու փորձերը
Վարկյանների տարբերությամբ բավականին տարբեր էին։ Առաջինը խիստ անաջող փորձ էր, բայց երկրորդ փորձից կարողացավ փոխարինման դուրս եկած Արամ Մուրադյանը գրավել վարձակցի դարպասը և սա արդեն վերջն է։ Ահա տեսեք, սա շատ անաջող արված էր, բայց երկրորդը Thank you.